Մտար։ Ուրեմն, բարև ձեզ, հարգելի իմ հայ քաղաքացի։ Կայնի մարդ չի նայեմ, կայնի մարդ չի նայեմ հələ։ Դե խոսա։ Ապե ոչինչ, Խոսա խոսամ չէ։ ախպերս։ Արդեն նայում են։ Հա։ Ուրեմն բարև ձեզ, հարգելի իմ քաղաքացիներ։ Հա։ Մեռնեմ ես ձեր կյանքին։ Էդի չի նշանակում մենք պարտվել ենք, որը որ էսի Սերժի Քոչարյանի էփած ճաշներ մենք չգիտեինք ուղղակի։ Մենք էլ ընկել ենք այդ անասունների խելքին, գիտենք, որ իրանք պետք է մեզ զորք ուղարկեն, հմիկ բայց ժողովուրդը, որ ամբողջ Հայաստանը քանդին, ուր եք բա, այ դիշով կեք։ Հմի մտել եք ազգային ժողով, որ ինչ, այդքան առյուծ եք, գայք կողներս, մենք չենք կարալ, ուժ չունենք պահելու։ 15 հոգով մի պոստ ենք պահում, ձեր ոռը փրկելով, ձեր կնանիքի ոռը փրկելով, որ կնանիքի ոռից ելնեք, դուխ ունենեք, գայք հետներս սահման պահեք, այ անասուններ։ Ճիշտ ես։ Այ ՀՀԿ-ի զիբիլներ։ Ինչքան կարելի է Հիմա մենք սպասում ենք հրամանի։ Հենց հրաման տվին, ասին հիչեք, գնդակը արեք ՀՀԿ-ի զիբիլներին, զենքով գալիս ենք, այ անասուններ, ուր եք դուք։ Դուք ոնց պիտի նայեք այդ մեռած մեր աղբերների, հələ կայնի ներոն, մեր մեռած աղբերների երեխեքի աչքերին, ծնողների աչքերին, որ դուք իրանց կողքը պիտի կայնած ըլնեիք, դուք ձեր օգնությունը պիտի ցույց տայիք։ Մենք կարող այդ պահին կռվում ենք, չենք հասնում մեր վիրավոր աղբոր օգնենք, բայց ձեր պես չաթլախները պիտի կարենային իրանց կողքն ըլնեին, օգնեին։ Թքեմ ես ձեր երեսին, դուք ոնց եք նայելու այդ մեր մեռած աղբոր երեխեքի աչքերներին, այս զիբիլ տականքներ, Ճիշտ ես այ ասում, հիմարներ, ճիշտ ես ասում։ այս ծախված 5000 դրամանոց անասուններ։ Հանձնաժողով եք ջարդում, արեք Դուք երեք դիշով կայք, առաջնագիծ։ արա անասուններ, մտել եք արա, Արեք մեր Փաշինյանի եկել արա։ շլվարներն եք խոսում, արա, Այ ողջ տղա արեք, եք, արեք, արա։ արա։ Այս զիբիլներ, ձերը մար ենք եկե, մերը մար ենք եկե, մեր հայ հողի մար ենք եկե։ Չունենք եկե, ոչխար զիբիլներ։ Այ ոչխարի ծնունդներ։ Սպասում ենք հրամանի, որ հիշնենք։ Թուրքին ջարդեց, Սպասում ենք ոչխարի հրամանի, ծնունդներ։ անասունի զավակներ։ Այ, Այսի, հանրապետական բոցի այսի, տղեկ, արա։ կոխելու եմ ոռներդ նոր կրակեմ, այ զիբիլներ։ Ձեր նման զիպիլներին ենք թափելու էսա, իջանք թափելու ենք ձեր նման զիպիլներին։ Զորք, բա զորք չունենք, ախպերը չենք կարող պահել։ Այ զիբիլներ, մի օրվա մեջ 35 հոգով 220 հատ թուրքի ոչխար ենք կոտորել։ Այ անասուններ։ Վեշնի անընդհատ դիտարկում են կռիվ տանք, 10 ոյ տանք, հոգին է, բա, ճիշտ է, Սա քշեր չենք քնում, անասունի վաստակներ։ Մեր կողմն ըլնեիք, հմի արդեն տղամարդ եք ելել, հմի արդեն հայ 10000 դրամանոց զիբիլներ։ Էսի ջարդ ու փշուրենամ, պռավա եք վերցնեմ, պռավա վերցնող եք, ձեր կնգը 10 պռավա եք վերցրեք, արա։ Այ ոչխարներ։ Քակլաններ, Էսի արեք կռիվ տվեք, արա։ Փաշինյանի մեղքը չի։ Ամեն մեկը մի հատ քարե շպրտեք, թուրքերը հետ գնա անջեին, արա։ Արա, ելեք Ով եք հրապարակից դուք, ցիկի արա։ եղեք, է։ Միշտ մենք հրապարակ չենք խնայելու ոչ մեկից, ոչ մեկից մեծից փոքր չենք խնայելու։ Այդ Ռոբի Սերժի են տրուսիկներ, արա, արա, էսի Ռոբն ա ծախե, այ անասուն, դուք չեք հաշվում, որ 8 միլիարդ դոլար փող ունի բանկը, ուր դուք այդ փոքր Հայաստանի մեջ Ռոբերտը, էս հողերը ծախել ա մետր առ մետր 30 տարի առաջ, այ ոչխարներ, գոնե հասկացեք, հեսա իրանք գալու են, դուք արուն եք լացելու, դուք չեք պատկերացնում, այ ոչխար զիբիլներ, կամ Նաիրա Զոհրաբյան, այդ տրուսիկը սուտես, դու ով ես вообще։ Այ պոռնի։ Դու պայքարում ես քու բանի դեմ, այ ոչխար քու աթոռի դեմ։ Դու քու աթոռի դեմ ես պայքարում։ Ինչա քու պապան ասեց, անբարոյականի զավակ ըլնեմ, չեմ թողելու սենց, դուք իրա թելն եք թելեմ, որ իրա պրինցիպը տանեք առաջ, դուք ժողովրդի մասին չեք մտածում։ Հա, դուք տղա եք, արա։ Տղա եք ձեզ զգում, արա։ Դուք Եթե դուք զիբիլներ եք։ Տղեն այն տղեն չի է, որ վրեն ինչ որ մսի կտոր կա, իրան տղա է ազգում, արա։ Դնում ես էս տղեկին։ Տղեն, արա, որ Արյուս տղեկին։ Անասուն Ոչխարի զիբիլներ։ ծնունդներ, հələ առաջ երթին ձեր տունը դուք ձեզի տեղ ազգացեք, հետո էլ եկեք ստեղ առաջնագից, արա։ Ոչ թե գնացեք, դառեք Ուղղակի։ Քոչարյանի մեջտեղի ոտը, արա, ոչխարի Եթե, հարգելի ժողովուրդ, հարգելի ժողովուրդ, եթե զինվորին էսքան խաթրում եք, արա, ոչխարի դուլ եք։ Դուք եթե այսքան զինվորին հարգում եք, ձեր, մեր աղբերների գերեզմանը հարգում եք, մեր հայ այն մայրեր, մեր հայր եղբայրներ, քուրեր, ցավները տանեմ, մեր զոհված աղբերների ծնողներ, խնդրում եմ ձեզ, այդ անասունների խելքին չընկնեք, Հանրապետության հրապարակից գնացեք։ Եթե այսքան հարգում եք մեզ, խնդրում եմ, Փաշինյանը մեղ չունի, էսի 30 տարի առաջ Ռոբերտ Քոչարյանը, Սերժը, էսի ծախել են, էսի էս պայմանավորված էր, ցավտները տանեն։ Փաշինյանը մեղ չունի, հիմի պիտի կայնենք Փաշինյանի կողքը, որ դրանց արուն լացացնենք այդ հանրապետականի զիբիլներին։ Այդ ցույց անողները այնքան որ մենք գալիս ենք կռիվ ամսի 27-ին, սիգնալ են տալի, մենք ձեր հետ ենք, ուր եք բա, արա, ուր եք այդ կնկատրուսիկներ, ուր եք, հիմի հելել եք Հանրապետության հրապարակ, ձեզ լավ տղա եք ձևանում, մտնում դե դուք, ես իմ ով եք Հայաստանի համար, լավ տղա են, այստեղ կողները սա, այս սրանք են լավ տղեկը, համբալներ, լավ տղեկ այս սրանք են, սրանք։ Մի ամիս ոչ չենք լվացա։ Երկու օրվա մեջ, երկու օրվա մեջ, 220 հատ ոչխար եկավ, 30 հոգով կոտորինք, չթողինք, որ գա այս 10 մետր մեզ առաջ։ Ուր եք բա դուք, արա, այ ոչխարներ։ Ձեր որն ենք փրկեմ, որ դուք այսօր հելնեք Սերժ բանի Փաշինյանի տրուսիկները տնեք, արա ամոթ այ դիշով կեք, դիշով կեք։ Հեսա հանրապետականը կամ Բարգավաճից նստան, արուն են լացացնելու ձեզ։ Այդ 10,000 դրամները, որ վեկալել եք, հելել եք ոռները տեք ճղեմ Հանրապետության հրապարակում, էդ էլ ա պրծնելու, չեն նայելու ձեզ, չեն խնայելու այս զիբիլներ։ Հարգելի մեր եղբայրների մայրեր, խնդրում եմ ձեզ, Հանրապետական հրապարակից գնացեք։ Քելբաջարից ձեզ համար։